լրիվ մամայի բալայա։ Բայց կարծում եմ դա ինձ չի վերաբերում, որովհետև հիմա ներող կլենք ինչ անեմ։ Sorry, բայց մոտս գզիկի տպավորություն եք թողել։ Գազլի արա։ Պատկերացնում ես ոնց է խառես մարդու գլխի մեջ։ Մարկոսյան խանդարտ վիր։ Օհայ։ Գերմանացիներն են։ Ահա։ Գերմանական նույն է, էլի։ Իրանց համար գործերին հաջողություն լինի։ Կենացա դար։ Գրող եմ, ես կգամ կերեմ։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment story.